Ո՞նց եք կարծում, ժողովուրդ ջան, մեր երկրին պետք է հինգերորդ նոր ղեկավար, թե մենք պետք է մնանք նույն ազգանունների կարգում։ Մեր երկրի այսօրվա վարչապետը առաջին մեր երկրի ղեկավարն է, որ գնում է երրորդ ժամկետի։ Ու մեր երկրի Սահմանադրությունը նենց է սարքած, որ կարող է չորրորդ էլ մնալ, հինգերորդ էլ մնալ, անսահմանափակ ժամանակ, եթե մենք մեզ նեղություն չտանք ու չսկսենք աշխատել դրա դեմ, որովհետև եթե դեմը չառանք, ամեն տարի ավելի խիստ է դառնալու, ավելի շատ է ոստիկանական ուժերի միջոցով ժողովրդին ճնշելու, որ փորձի մնալ իշխանության։ Պետք է դեմը առնել, որպեսզի ամեն իշխանություն ունենա իր ժամկետը, կատարի իր գործի մաքսիմումը եւ հեռանա։ Մեր երկրում եթե բան չի փոխվում, բան չենք փոխում։ Չեմ ասում մարդ, մոտեցում չի փոխվում, դատարկվելու են գյուղերը, ուղղակի մեր այն ինչի համար որ կռիվը եղել է, դա լինելու է խաղաղ։ Հավատք կա, որ ժողովրդի, ոչ միայն իմ կարծիքն, այլ ես կարող եմ արդեն ասել, որ ժողովուրդը ելք է ման գալիս իսկականից, որ դուրս գա այս ճահիճից, ուղղակի պետք է դուրս գանք, ուրիշ ելք չունենք։ Ինձ թվում է, որ մեր ձևով շարժումը միակ ինձ թվում է ուժն է, որ կկարողանա այս ճգնաժամից մեզ հանել։ Ես համարում եմ, որ մեր ձևով շարժումը մտադրությամբ, գաղափարախոսությամբ, թե շարժումով ամենալավ կուսակցություններից մեկն է, որի գաղափարախոսությունը ամենակարևորը չի բաժանում մեր ժողովուրդը երկու մասի, այլ ընդհակառակը միավորում է։ Դա ամենակարևորներից մեկն է իմ կարծիքով։